Կերամա Մարացի ընկերության նորաբաց խանութ սրահ։ Ավելի քան 2000 քառակուսի մետր ընդարձակ տարածք հանգիստ և ճիշտ ընտրություն կատարելու համար։ 8-ամյա աշխատանքային փորձ ձեր հարմարավետությունն ապահովելու համար։ Նոր, ավելի ընդարձակ, Կերամա Մարացի ամենամեծ խանութ սրահը Դավիթ անհախտի 6 ասեում։ Կատարեք ճիշտ ընտրություն և ձեր լավագույն հանգստի կազմակերպումը վստահեք մասնագետներին։ Հարմարավետ և անհոգ հանգիստ Հայաստանում և արտերկրում ամենահարմար գնային պայմաններով։ Ձեր երազած հանգիստը սկսվում է ճիշտ տուրիստական ընկերությունում։ Վանատուր, քո ընտրությունը։ Եվ մենք ունենք հրաշալի հանդիսատես և ունենք հրաշալի հյուրեր, որ ուզում եմ ձեզ ներկայացնել։ Եվ այսպես այսօր մեր հյուրն է, ես գիտեմ բոլորդ եք այս հաղորդումը տեսել, ամենից ամենա և մեր հյուրն է Լիանա Տեր-Մինասյանը, բարի երեկո։ Բարի երեկո Լիանա, ինչպես եք։ Շատ լավ, մերսի, դուք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ամենից ամենա, այս ինչպես են ասում, հիչքերթը, Հիչքերթը։ Այս հիչքերթը մտածել եք դուք։ Ես և Հրաչ Քեշիշյանը համատեղ։ Եվ իրականացում եք առայժմ, մինչև այսօր։ Մինչև այսօր։ Մոտավորապես 5 տարի, այս տարին 5 տարի։ Մոտավորապես 5 տարի։ Այսինքն դուք և ամենա ռեժիսորը։ Հրաչ Քեշիշյան, այո։ Լավ, ինչպես եք որոշում, որ ամենա օրինակ չգիտեմ ինչը, սա է, ամենա չգիտեմ ինչը նա է։ Նայած անվանակարգի, լինում են անվանակարգեր, որ անում ենք հասարակական հարցումներ, դա եթե ավելի հասարակական, օրինակ ամենից ամենաաստղային փեսացուներ, հարսնացուներ, երգեր, տեսահոլովակներ, բայց լինում է նաև, որ պետքա քրտնաջան աշխատանք, իմ թիմը ստեղծագործական, պրպտում, որոնում և հասկանում, օրինակ ամենից ամենա, չգիտեմ, աստղային հոբիները, ֆոբիաները։ Արել եք։ Ամենից ամենաաստղային ֆոբիաները ով առաջ տեղով եղել։ Տարբեր ժամանակներում տարբեր մարդիկ, որտեղ պարբերաբար անդրադառնում ենք, մեր աստղերն էլ ունեն վախեր։ Բայց մի հատ ասեք, օրինակ ով է եղել առաջ տեղը։ Չեմ հիշում, դա տենց եղել է, էլի։ Բայց կա ինքը։ Միանշանակ։ Ես էլ ֆոբիաներ ունեմ, դուք էլ ունեք։ Հո, բայց առաջի տեղը ինձ թվում արդեն գժվացն է։ Յուրաքանչյուր մարդ ունի ֆոբիա։ Բայց օրինակ ինքը առաջ տեղ անգել, որտեղ իր ֆոբիան օրիգինալ է, թե իրանը չի բուժվում։ Երևի չի բուժվում։ Շատ լավ, իմ ջայլ դուք էլ ասեք ֆոբիա ունեք, դուք կայք է ցուցակի մեջ։ Այո։ Կայք։ Իսկ ամենա գեղեցիկը արել եք։ Ոչ այնը, թերևս։ Գեղեցիկ կազմվածքներ ենք արել իդեպ։ Առաջ տեղ ձեզ եք դրել։ Ես սկզբունք ունեմ, ինքս այդ իմ շքերթներում չեմ մասնակցում։ Լեռկուդիավցվայի նման չեմ։ Ես չէ նմանեցում, չէ, հաստատ։ Համեստ մարդ։ Իսկ ամենից ամենատնական աղջիկներ չեք ուզում անեք հիչքերթ։ Լավ գաղափար տվեցիք։ Որտեղ մեր տղեկից կան, որ ամուսնացած չեն, ուշադիր կլինենք այդ մեկը։ Ես նկատի կառնեմ։ Մենք պարբերաբար կհամագործակցենք, փաստորեն, թեմաներ, տենց։ Միջից թեմաներ ուզում եք տամ ձեզ մի քանի հատ։ Այո։ Օրինակ ասեմ։ Ապա։ Ամենից ամենա գազով ավտո քշող աստղերը։ Այո։ Բայց տասնյակ չէ, մի 60-նյակ պետք է անեք մինիմում։ Ամենից ամենա ծնգեցնող աստղերը։ Ամենից ամենա գազել նստող աստղերը։
Մեր վաճուն առաջի տեղ կլինի։ Պաստորեն իզուր չէր, որ եք ահագին թեմա ստացանք։ Իսկ կա օրինակ տենց հիչիկերտներ, որ նկարել եք, բայց եթեր չեք տվել, որովհետև եթերա ինչի։ Ամենից ամենա չիշիկանող աստղեր։ Մենք պահպանում ենք ամենից ամենայի։ Փոքր ժամանակ չիշիկանող աստղեր։ Չէ։ Բայց չկա մի խոսքով տենց, որ եթեր չեք տվել, բայց հիմա կարող եք կիսվել մեզ հետ, որովհետև սա եթեր չի գնում, սա հավաքվել ենք։ Չէ, տենց ուղղակի եղել է, որ տենց ստրես են տարել մարդիկ, էլի, տենց եթերից հետո։ Լուրջ։ Հա։ Լավ իմաստով։ Լավ իմաստով ստրես, շատ լավ։ Իսկ այդ ստրես տանող աստղերը հետո ֆոբիաների մեջ ընկել են առաջի տեղը։ Այ բնականաբար, ոնց։ Ես եղել եմ ինչ-որ մեկի մեջ։ Հա, իդեպ այս տարվա մեջ մենք ունենք տենց հետարքիր թեմա, ես տենց նկատի առել եմ։ Այդ արդեն հաստատ կա, հա, մնացածը, ամենից ամենանորածին աստղերը։ Նորերը խանեցած։ Այո, այս տարվա ամփոփում որպես։ Որ տեղն եմ ընկել։ Դեռ պիտի լինի, չէ՞։ Դեռ պիտի լինի, հա, շատ լավ։ Բայց հիմա ինչքան լավ խոսանք, այնքան շանսերը շատ են։ Տեղեր տենց չեն կանում, որովհետև հիմնականում լինում են այնց թեմաներ, որ ասենք ֆոբիաները ով իմանա ում համար քվեարկի։ Այս տարի օրինակ առանց հորիզոնականների էին կարել ֆոբիաներ, հենց որ արխային կարող ես մասնակցել քո ձագուկի հետ։ Իմը ձագ չի, մարդ է նորմալ ցա։ Уменьшительно ласкательно, ձագուկ։ Իսկ եղել են դեպքեր, որ քեզ ուզեցել են կաշառել։ Հա։ Լուրջ, որ չասեմ ով, բայց որ հիչի Դե քերտում։ բնականաբար չենք ասի։ Սովորաբար են ինչ որ կապված արտաքինի հետ մարդկանց շատ ծանր են տանում։ Լավ է։ Իսկ շատ են եղել։ Գումարը։ Չէ, շատ են եղել այդ կաշառողները։ Չէ, իրականում կատակ եմ անում։ Չէ, կատակ չէիր անում, լիան։ Հա, չէ։ Եթե շատ են եղել այդ կաշառողները, կարող ենք ամենից ամենա կաշառողել անենք հետո վերջում։ 10 հոգի հավաքի։ Կամ կաշառակեր։ Հա, քեզ ես վիրավորում, ես բան։ Ես դե չվերցրեցի, ասեցի ամեն ինչ արդար է։ Վերցրել ես ու ասել ես ամեն ինչ արդար է։ Բայց ասա թեմաները ինձ թվում է այդքան բարդ չի գտնելը, որովհետև իրոք տարօրինակ մարդիկ հանդիպում են էկրանից։ Նու թեմաները պետք է պարբերաբար տենց նաև update անել, հա, ժողովրդական խոսք կա, որովհետև տենց Ին պապական խոսք կա։ Update։ Update է եղել, հիմա update են ասում։ Այո, օրինակ հարցնացուները, փեսացուները տենց։ Հա, այդ պետք է update Ժամանակի դել ես եղել, հիմա արդեն այդ ժամանակները չեն։ անցել են, հիմա նոր փեսացուներ կան տենց։ Կան արդեն։ Ասում են։ Ասում են։ Լավ, շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Մենք միշտ հետևում ենք ձեր հաղորդումներին, շատ հետաքրքիր են, շատ հաճելի հյուր եք։ Եկեք ծափարենք Լիաննային։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Անցնենք առաջ, շատ հետաքրքիր հյուր էր էլի ունենք մենք Հայաստանի Հանրապետության Գեղասահքի Ֆեդերացիա ձեր ծափարությունները նախագահ Միլանյա Ստեփանյան։ Բարի երեկո ձեզ, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, շնորհակալություն, լավ։ Ինչպես է ընթանում ձեր գործը, զարգանում է արդյոք այդ սպորտը Հայաստանում։ Մի երկու բառով խնդրեմ ասեք, կամ ինչպես տեսնում ենք, մենք ունենք մարզիկներ այստեղ, կարող եք ներկայացնել նաև։ Մեր Հայաստանի միակ պարային զույգն է Գալստյան Աննա եւ Բարսեղյան Նարեկը։ Եկեք ծափարենք։ Էլ չեմ հարցնում Հայաստանում իրանք որտեղն են, միշտ բռնում, որտեղ ավտոմատ առաջին է։ Միակն են, այո, ճիշտ է։ Շատ լավ։ Մեր մենասաուրթուի Միլենա Դանելյանն է եկել հույր այսօր։ Ծափարենք։ Եվ ֆեդերացիայի մարզչական խորհրդի նախագահ Ալինա Բադալյանը։ Շատ ուրախ ենք, որ բոլորդ այստեղ եք։ Պատմեք խնդրեմ մեզ այս սպորտի մասին Հայաստանում եւ այս սպորտի ապագայի մասին Հայաստանում։ Այս սպորտաձևը Հայաստանում կարծում եմ շատ տխուր վիճակում է Հայաստանում։ Շատ լավ։ Հա։ Հայաստանում է տխուր։ Ճիշտ ասած, այդ իմ տեքստն էր, բայց օքեյ։ Ոչինչ, տարբերություն չկա։ Ընդհանրապես մեր գեղասահորդները ֆեդերացիայի
ամբողջ հավաքական թիմը մարզվում է դրսում։ Հիմնականում դրսում են մարզվում, որտեղ Փողոցում։ Չէ, դրսում։ Արտ երկրներում։ Արտ երկրներում, շատ լավ։ Փողոցում կարում ենք մարզվել, մենակ ամառվա ձմեռվա չէ, ձմեռվա 3 ամսում Կարապելիճում են մարզվում։ Հա, իմիջիալոց Կարապելիճ ասեք, ես ճիշտ է որ Կարապելիճում ձմեռը մարզվում եք, մինչև հալում է, սկսում եք լող պարապել։ Ճիշտ է։ Մենակ Կարապելիճում չէ, որտեղ հալում է լող ենք պարապում։ Լավ, ինչ է պետք, որպեսզի այս սպորտը զարգանա։ Օրինակ հիմա ձեր կարիքները որպես մարդ, ով իրոք ցավում է սպորտի համար, հիմա ասեք, բոլորը ձեզ դիտում են։ Սառույց է պետք։ Առաջինը։ Այդ ում ասում եք գրում են սառույցին իմիջիալոց։ Գրում են։ Ճիշտ է։ Դե չենք ուզում երկրի կառավարությանը նեղություն տանք, ձմեռվա 3 ամիսն են պարապում հիմնականում Հայաստանում։ Մնացած ամիսներին պարապում ենք դրսում։ Երեխաները Բաթումիում սառույց կա մարզվում են, Մոսկվայում, Ռիգայում, բոլորը դրսում են հիմնականում մարզվում։ Իսկ շատ եք նեղում, որ տենց միշտ դրսում եք։ Չէ, ընդհանրապես։ Օրինակ որ երկրներում են մարզվում։ Մոսկվայում, Ներկապահին, Ռիգայում, մեր երեխաները նոր են եկել Դնեպրոպետրովսկից։ Բայց ինչ վատ է, այդտեղ սառույցները ամբողջ տարին Երևանում են լինելու։ Հիմա գրում են Մոսկվա են տեսնում, տարբեր Ռիգա են տեսնում, ինչ վատ է։ Դա ղեկավարությանը նեղություն Կարող ղեկավարությունը այդքան մտածել է, որ այս երեխեք ամել գնան աշխարհ տեսնեն իրենց փողերով։ Ճիշտ է։ Չէ, մնացած ժամանակում, երբ որ մարզամերգային համալիրում լինում է, հիմա էլ կա։ Երբ որ կա մարզամերգային համալիրում, Արմենչիկը խանգարում է երկելով, չի տվում պարապել։ Չէ, չի խանգարում։ Հատ խալի ենք փռում, երկում է գնում է, նորից բացում ենք, քշում ենք։ Okay. Ահա։ Ես ուզում եմ որ ձեր ձայնը, գիտեմ որ ձեր ձայնը հիմա լսում են, ուզում եմ որ ամեն ինչ ասեք, ինչ որ այսքան ժամանակ հավաքվել է տարիների ընթացքում։ Ասեք, բոլոր բողոքները հիմա լսում ենք։ Սառույց չունենք։ Բողոք չունենք մենք։ Բողոք է չունենք, ոչ մի բան չունենք, հա, մի խոսքով, այդքան վատ է։ Հայաստանում ամեն ինչ, հա։ Լավ, մենք նվեր ունենք ձեզ համար պատրաստած, այս բան իմպրովիզ։ Շատ գրեցի։ Կանքի ասել սառույց։ Ինչ։ Բոլոր լսողները գոնե այսքան սառույց որ կարող են մյուս անգամ կանքի էլ կտանք։ Որ դու սենց մեծահոգի գտնվար, ես էլ քեզ կանքի տամ քաշի սապեր։ Շնորհակալություն ես հիմա հասկանում եմ ինչու սպորտը չի զարգանում, որովհետև սխմում է այս երեխեքին։ Ճիշտ է։ Նուպագադի նման սենց ոտերները բասանոշկա ենք անում։ Բայց շատ գեղեցիկ է։ Իրոք լուրջ եմ ասում, շատ շնորհակալություն նվերի համար։ Եկեք ծափարենք։ Չէ, ոչինչ, հիմա սրանով գոնե պուչուր սառույցների վրա որոշ ժամանակ կարողանանք։ Կարելի է։ Ինչպես հասկացա, իրոք մեծ ապագա ունի այս սպորտը Հայաստանում։ Արդեն ունի։ Որտեվ դուք իրոք կարողանում եք ոգևորել եւ հույս տալ, իմ մարզիկներն էլ ձեր կողքը նստած իրոք ոգևորում են ձեզանից, թե հիմա շփտացեք եւ բոլորը ծափարում ենք եւս մեկ անգամ։ Սպորտի թեման եւ սպորտի հաջողությունների մասին թեման մենք շարունակում ենք, ծափարեք հաջորդներ հյուրերին Հայաստանի Հանրապետության Սուսերամարտի Ֆեդերացիայի գլխավոր քարտուղար Ճկա Սուսեր ձևի ավագ մարզիչ Մադոյան Արտաշես եւ Ճկա Սուսերիստներ Պողոսովա Էմա, Հովանիսյան Մայքլ եւ Հովիկյան Էդուարդ։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Այս սպորտը իրոք զարգացած է մեր մոտ։ Այս կարող ենք խոսել նորմալ երկար։ Այո։ Մեզ ասեք այս սպորտի մասին խնդրեմ մի քանի բառ, էլի այնքան ազնիվ, ինչքան նոր լսեցին գեղասահքի մասին։ Ուր է գնում այս սպորտը Հայաստանում։ Այս սպորտը Հայաստանում ներկապային արդեն դեպի առաջ է գնում։ Ես համեմատելով մեր նախորդ տարիների արդյունքը եւ այս տարվա կամ անցած տարվա արդյունքը զգալի աճ կա մեր մարզաձևում, միջազգային մրցաշարերից ունենք հաղթողներ, իմիջիալոց բոլոր 3 մեր մարզիկները որ նստած են, բոլորն են միջազգային մրցաշարերի հաղթողներ են եւ մրցանակակիրներ են։ Դե բացահայտություններ ձեզ, սիրելի մարզիկներ։
Իսկ սուսերամարտն ու ճկասուսերը տարբեր բաներ են, թե ասում ենք Հայաստանում օրինակ ճկասուսեր, որովհետև չկա սուսեր։ Չէ, ճկասուսեր դա մի քիչ այլ հասկացություն է։ Սուսերամարտում կա 3 ձև, այսինքն 3 զենքաձև՝ ճկասուսեր, խոցասուսեր եւ թրասուսեր։ Դրանք տարբեր զենքաձևեր են։ Բայց մարզիկը 3-ին էլ պետք է Չէ, մարզիկը մասնակցում է մի զենքաձևում։ Ճկասուսերը, որ երևի հարվածից ճկվում է, թրասուսերը, որ խրում է մեջքի սուսերը։ Կանոններով են տարբերվում, 3 մարզաձև են էլ, դատավարության կանոններով, ճկասուսերում խոցումը համարվում է իրական, եթե հասցրած է դոշին եւ մեջքի հատվածին, խոցասուսերում մարմնի յուրաքանչյուր հատվածին հասցրած խոցումն է հաշվում, իսկ թրասուսերում գոտկատեղից վերև։ Շատ լավ։ Բոլորս հասկացանք։ Ես մեկ այդտեղում եմ սպորտին եւ տեսնում եմ, երբ որ հակառակորդին դու քո սուսերը ճկում ես իր վրա, կպտում ես իրեն, լույս է վառվում։ Այն 90-ականներին որ լույս չկար, ինչ էր մոմ էր վառվում էր, մի հոգի պատրաստ, ես կպտում էր, վառում էր ու գնում էր։ Ոնց է զարգացել այն ժամանակ։ Այն ժամանակ, երբ որ լույս չկար, ուղղակի այդ արձանագրիչները, որ հոսանքով աշխատում էին, չկային, ուղղակի առանց այդ արձանագրիչներին մենամարտերը վարվում։ Այսինքն կամ հակառակորդը գոռում էր ախ, կամ դիմացին ասում էր հորս տարև կպել է։ Դե արդեն մրցավարը պետք է նայ եւ մեզ մոտ գիտեք ոնց ազնիվ մարզաձև է, ով որ խոցում ստանում էր, ասում էր ես խոցում ստացա։ Այսինքն վստահում ենք։ Ես ստացա։ Գրվա, գրվել է։ Ու դուրս է գալիս որպես ազնիվ գնում է, բայց պարտված։ Օրինակ աշխարհի ամենաուժեղ սուսերամարտիկ ով է ձեր կարծիքով։ Իրանց Մեսին։ Տարբեր ձևերում նոր ասացի ես, տարբեր ձևերում կան իրանց չեմպիոնները, շատերը կան, կա Իտալուի ճկասուսեր ձեր ասած մարզուին, որը Վալենտինա Վեզալի, որը արդեն 38 տարեկան է, բայց մասնակցում է մրցումներին, 7 անգամ աշխարհի չեմպիոն է եղել եւ 4 անգամ օլիմպիական խաղերի չեմպիոն։ Ձեր ասած դա այդ Մեսին է սուսերամարտում։ Մեսուհին իրենց։ Մեսուհին։ Իսկ երբ որ մեր ճկասուսերիստները մեր, որ հիմա պարապում են ճկասուսերամարտով են պարապում, որ սպորտով լավ ապագա չունենան, հետո ինչ ավտոմատ իրանք դառնում են աշխարհագրության դասատու այդ սուսերով սենց որ հեշտ լինի սենց ամերիկան, չէ, կամ քյաբաբ կամ ուղղակի փողոցում սենց կանգնած որ հարցնես ոնց գնամ, ասի այն ինձ Եթե սպորտում հաջողության չեն ասում, դե բնականաբար ոչ բոլորն են չեմպիոն լինում, բայց այդ տարիների պարապմունքները շատ բան են տալիս մեր մարզիկներին։ Բրավո։ Եկեք հաջողություն մաղթենք։ Մենք ձեզ հաջողություն ենք մաղթում։ Ինչ արդյունք որ գրանցել եք մինչ այսօր, թող բազմապատկվի եւ թող մենք միշտ ունենանք ոսկե մեդալներ։ Համաձայն չենք, համաձայն ենք կարծում եմ։ Շնորհակալություն։ Մենք էլ ուրախանանք, որ եւս մեկ սպորտ ունենք, որ Հայաստանում զարգանում է եւ ելի նույն մարդիկ, ովքեր պետք է զարգացնեն Գեղասակը, թող դիտեն այս ամեն ինչը եւ դուք էլ ինչ-որ բանի կարիք ունենաք, ձեզ աջակցեն։ Ցապարում ենք եւս մեկ անգամ մեր հյուրերին։ Շնորհակալ եմ, որ մեր հյուրերն եք։ Եվս մեկ հյուր ուզում եմ ձեզ ներկայացնել բացահայտում հաղորդաշար Ռուբեն Եսայան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ռուբեն ջան, սա էլ ինձ համար որոշակի բացահայտում է, նոր եմ իմանում, որ դու բացահայտում հաղորդում ես անում, խնդրում եմ պատմիր այդ հաղորդման գաղափարը ինչպես ծնվեց եւ մի խոսքով։ Հաղորդումը պատմում է աշխարհին հայտնի առեղծվածների, չբացահայտված երևույթների եւ նման թեմաների մասին։ Միտքը սկզբից իմ մոտ չի եղել, այսինքն ես չեմ որոշել ուղղակի հաղորդում պատրաստեմ ու սկսել եմ աշխատել դրա վրա։ 3 տարի առաջ մոտ դպրոցում չեմ հիշում որ դասի համար պետքա վերածննդի գործիչներից մեկի մասին ինչ-որ աշխատանք պատրաստենք ու ես էլ այն ժամանակ տիրապետում էի մոնտաժի տարական բաներին հմտություններին ու որոշեցի հենց Լեոնարդո դա Վինչիի Մոնա Լիզայի կտավի մասին մի ֆիլմ պատրաստել
Ֆիլմը պատրաստեցի, տեղադրեցի YouTube-ում, որպեսզի դասի ժամին նայենք ու նայեցինք, լավ ընդունվեց դասանի կողմից, մոտ 1 ամիս անց տեսա, որ շատ արագ դիտումներն ավելանում են տեսանյութին։ Դուք դասի ժամանակ YouTube եք նայում։ Այո։ Երբ որ Ոնց է կոչվում դասը։ Պատմության ժամին, ասենք, եթե գործնական աշխատանք է լինում, անպայման ինչ-որ տեսանյութեր նայում ենք։ Իսկ ոնց հեռախոսով ինչ-որ մեկը Չէ, դասը։ էլեկտրոնային գրատախտակով։ Որտեղ ես սովորում։ Ռիգա։ Սովորում եմ Ջերմուկի ավագ դպրոց։ Իսկ անատոմիայի դասերին YouTube-ով Քիմ Քարդաշյանին բացահայտել եք հեչ։ Ես այո, բայց համոզված եմ, որ դասարանի տղաները կով կլինեին, բայց դա չի եղել դες բան։ Առաջարկ Իլյանն ասում է ամենա բացահայտված առաջարկ արեցինք։ Լավ, հիմա ինչի վրա ես աշխատում։ Կոնկրետ հիմա չեմ աշխատում ոչ մի բանի վրա, քանի որ հունիս ամսին քննություններ ունեմ, այսինքն համալսարան ընդունվելի քննություններն են, երբ որ քննություններից կավարտեմ, նորից հաղորդումը կշարունակի։ Շատ լավ։ Դու հիմա ավելի լավ ես մտածիր քո քննությունների մասին, այդ թեմաներով մտածիր, մենք քեզ ցանկանում ենք հաջողություն, մենք ուզում ենք որ նրանք գերազանց ուսանող, դու էլ աշխատել ես դպրոցում։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Երբ ձեր տանը տոն է, պետք է գեղեցիկ եւ ուրախ լինեք։ Պետք է հետևեք, որ ամեն ինչ ընթերի լինի։ Դիմավորեք հյուրերին եւ վայելեք երեկոն։ Դուք պետք է հանգստանաք, իսկ մենք կպատրաստենք ձեր փոխարեն։ Պատվիրեք համեղ ուտեսներ Grill Express-ից։ Grill Express, հյուրերը գոհ են, դուք երջանիկ։ Շնորհակալություն այսքանն էին մեր հյուրերը, իսկ այժմ անցնենք առաջ, դիմավորեք։ Մուլտիվիտամիններ, վաճ, նիկո եւ արուշ։ Արիերեկո վիտամիններ, Սկսում ենք մեր մուլտիների շարքը եւ այսպես առաջին մուլտիվիտամինը ամենից ամենա հաղորդման շրջանակներում։ Հարգելի հանդիսատես, ամենից ամենա Հələ մի րոպե։ Ստոպ։ Անդրե, ինչ ա եղել։ Նստիլա։ Ուրեմն լսի։ Ամենից ամենաառաջին հորիզոնականում ես պետք լինեմ, եղավ, թե չէ ես պավիլյոնը ջարդում եմ։ Հանգստացի, տես բան չի կա։ Մի րոպե հելը։ Մի րոպե ասեմ։ Հանգստացի, նստի տեղը։ Քվյարկությունը չէի խրա տենց բան անել։ Կջարդեմ հեսա։ Մի րոպե։ Նստի, ձենը դես եմ խոսում, ձենը հետ ասում եմ։ Ուրեմն ռեքը չտաս, սաղ լուսերը կջարդեմ։ Լավ, հանգստացի։ Ուրեմն լսի առաջին հորիզոնականում ես պետք լինեմ, եղավ։ Եղավ, լավ։ Եղավ։ Թե չէ սաղ փշրեմ։ Ներվերը շուտ ես։ Հանգստացի։ Դավա։ Հարգելի հեռուստադիտող, ամենից ամենա բարի աստղային առաջին հորիզոնականում երգիչ Անդրե։ Այսպես հաջորդ մուլտիվիտամինը պատկերացրեք բակում կռիվ։ Արա մերնեմ ես քո սրտին հանգստացիլ ես, ես քո աղբերն եմ, մերնեմ ես քո կյանքին հանգստացիլ ես, հանգստացի մերնեմ ես քո սրտին, արա դու իմ աղբերն ես, ապա դուստը չլեր, կյանքիդ ապա դուստը չլեր, ակ մորդ մերնեմ ես քո սրտին, արա ինչ ա եղել, արա ինչ ա եղել, ասա տենամ ինչ ա ասել։ Աղբեր ինձ ասել ա գոմիկ ընգեր, արա Եվ այսպես իրավիճակ սրճարանում։ Մատուցող։ Այո։ Մենք ռոպես նամակը փոխանցեք այն աղջկան, հա։ Այն աղջկան։ Ասեմ որ դուք եք փոխանցել։ Ասեք որ ես եմ, այո։ Բարև ձեզ։ Ներողություն այն դիմաց սեղանի տղամարդը ձեզ նամակ է ուղարկել, խնդրեմ կարդացեք։ Արել փոխանցեք իրան։ Իրան փոխանցեք։ Խնդրեմ։ Հələ մի րոպե ապեր։ Ահա։
Ես ով է, խի է նայում իմ նամակները։ Ախպերս ես մարդը կակեբեից է, պալիբոմը պտի սաղ կարդ հանգեր ջան։ Այսպես կրկին իրավիճակ բակերից մեկում կրկին վիճաբանություն։ Գլուխդ կջարդեմ կտփնջես, գնամ ուզում ես բեր, լսում ես սրա, գնամ ուզում ես բեր արա։ Գնա։ Ստեղ սպասես անգերներից բերում եմ տեղ ոնց ես տփելու։ Անգերներիդ է կտփեմ, գնա բեր։ Սպասես գալիս։ Անգերներիդ բեր, անգերներիդ է կտփեմ, մորը, սով կերես սրա, կորա գժվսրին։ Արի հա։ Իսում ես բերը։ Իսում ես բերը։ Իսովը։ Սրան բերել եմ, որ տպես միջև ընկերներից բերեմ, ես հաջորդ իրավիճակ ուրեմն պատկերացրեք դեպք կանգառում։ Ձեն չանես։ Ոյ, ես դանակա։ Ձեն դա։ Ջեբերը տիշկան փող կա հանի, թե չծակում եմ։ Ցավը տանը մոտս ավտոբուսի փողը մնացել։ Արա մի խափի ասում եմ ջեբը տիշկան փող։ Չեմ խափում, բացում եմ մոտս։ Ծակում եմ ասում եմ ջեբի փող։ Երթվում եմ մոտս ընդամենը ավտոբուսի փողը մնացել։ Հանի թե չեսա ծակում եմ, շուշը։ Լավար, օր։ $40,000 ավտոբուսի փող, հա։ Հա, ավտոբուս պետք է առնեմ։ Հա, լավ։ Շարունակվենք մեր մուլտիների շարքը եւ այսպես պատկերացրեք քանդակագործը եւ բնորդները։ Այ, բնորդուհի, ես քիչ հետո ձեզ կքանդակեմ, մինչև տղանգա եւ քանդակեմ նրան։ Ինչ կանեք։ Բարև ձեզ վարպետ։ Բարև ձեզ, ինչու եք ուշանում։ Կներեք, իսկ ով է այս աղջիկը։ Այս տկլոր աղջիկը բնորդուհի է, նրան պետք է քանդակեմ։ Բայց ինձ առաջին էլ։ Այո, կանգնեք։ Համվեք։ Ֆուլ։ Լրիվ, այո, հանեք։ Կանգնեք։ Աղջիկ ջան, մի հատ դուրս արի այստեղից։ Բայց ինչի։ Քո պատճառով գործս երկարում է։ Շնորհակալություն մուլտիվիտամինային ծեսետված է, Տիգո, և ագուրուց է։ Շնորհակալություն, այժմ իրական նկարներով դիմավորեք Գորին։ Բարի երեկո բոլորին, մեր հեռուստադիտողները ուղարկել են իրական նկարներ, որոնք շատ զվարճալի են, առաջարկում եմ միասին դիտենք։ Գնեք 54 հատ CD և մեկը ստացեք անվճար։ Հաջորդը, ուշադրություն, օղիչի է, արաղա, բոմբա, խնձոր, փիղի մեղր, մեկը յաբլկի со вкусом банана։ Հաջորդը, գնիր վանդակ ստացիր նվեր թութակ։ Չեմ հասկանում, որ ֆլեշ առնում եմ ինչի նոթբուք չեն տալիս։ Հաջորդը տեսնենք։ iPhone 3G, iPhone 5G, բայց դա iPhone է էլի։ Հաջորդը։ Ուշադրություն։ Դուրը, որ փակում ես, այդ ծակը բաց է մնում։ Ու այդ ծակը այն մակարդակի վրա է, որը տեղ պետք է փակել։ Հաջորդը տեսնենք։ Երրորդ հարկը վերևում է, երկրորդ հարկը ներքևում է։ Ու երևի սա կպսրացա չորրորդ հարկում։ Հաջորդը։ Այս են դեպքն է, որ ասում ես չգնանք մի տեղ նստենք տղերքով։ Ստեղ 4 հոգով կարաք բլոտ խաղաք ու պիվա խմեք։ Կարաս հա խմես ու հա խաղաս, հա խմես ու հա խաղաս։ Հաջորդը տեսնենք։ Զուգարանա կոնկա։ Հաջորդը։ Ուշադրություն, կրուասան շոկոլադային
Միզուկով։ Հաջորդը։ Ուշադրություն մաքրիչի։ Շնորհակալություն մեր հեռուստադիտողներին եւ Photoshop ընկերությանը կհանդիպենք։ Փոքր եւ միջին ընկերություններին Fastnet առաջարկում է հատուկ կորպորատիվ փաթեթներ ինտերնետի եւ միջազգային հեռախոսակապի համար 54 73 20 միացեք Fastnet ինտերնետին եւ ապահովեք ձեր ընկերության անխափան on-line աշխատանքը։ Ուրեմն հաջորդ համարը պատկերացրեք, ամուսինը երկար ժամանակ եղել է գործուղման մեջ, կնոջը երկար շատ ժամանակ չի տեսել, հասկանում եք, եկել է տուն, բայց հենց այդ օրը իրենց տուն գալիս է գյուղի բարեկամներից մեկը, ամուսնու բարեկամներից մեկը, գնացինք։ Երեխեք ջան, Սուրենչիկ ջան։ Հա, քերջն։ Լավ, զրուցեցին կարոտս է առա։ Հա։ Կնանք քնենք, դուք քնեք։ Բարի գիշեր։ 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 Անուշ երազներ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Յանք, քնենք։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Գիշեր բարի։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, քերի ջան։ Բարի գիշեր, քեր ջան։ Գնա հանգստացի։ Հա, ցավը տանեմ։ Զալում տեղերը պատրաստել եմ, քեր։ Հանգիստ գիշեր քեզ, ցավը տանեմ, քեր ջան։ Ինձ հանգիստ գիշեր, ձեզի անհանգիստ։ Բարի գիշեր, լավ, կատակ ընկոմ։ Քեր ջան։ Բարի գիշեր։ Ումորը մարդ է, էլի։ Բարի գիշեր, քեր ջան։ Բարի գիշեր։ Մի քիչ է մնաց Լուիս բարի արդեն, քեր ջան։ Չէ, գնում եմ։ Մենք ես գիտեմ, ես եմ ջահել եղել, ես եմ իմ գյուղացի բարեկամներին ցրել։ Չէ, քեր ջանի չես խոսում։ Կատակ եմ, բարի գիշեր։ Բարի գիշեր, քեր ջան, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ցավը տե տանեմ։ Բարի գիշեր։ Պրիվետ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Վայ, քեր ջան։ Բարի գիշեր։ Adios։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Անուշ երազներ։ Մի ուրիշ ձևի։ Ձեզ էլ բարի գիշեր, քեր ջան։ Անմոռաց գիշեր։ Բարի գիշեր, գնաց ես քնեմ։ Բարի գիշեր։ Գնա քեր, գնա։ Գնա քնի, ցավը տանեմ։ Ոայ գնաց։ Գնաց օրս։ Այ, լավ կյանք ոչ մի օրա կդիմանանք։ Ոնց ես։ Հա։ Բայց չես կարդ է ինձ։ Շատ։ Հա, բա կարող եմ մի հատ երկու հատ։ Ամենակիչը։ Դե հա, նենցով լսել եմ ուզում։ Բայց կարող է քերին լսի։ Չէ, չի լսի, գիտես ոնց է քնում։ Հա, լսի որ լսի խայտարակ կլինի, կարող է լսի։ Չի լսի վայ։ Բայց ինձ եմ կասկածում կարող է լսի։ Հաստատ չի լսի։ Բա որ լսի։ Վայ դե չեմ լսում, սկսեք իա։ Քեր ջան։ Էս ինչ ես անում, այ քեր ջան, ես ական ես դնում քերի, ես ինչ ես անում։ Ոայ աման Մարիկ ջան, դες բան չկա, չէ։ Ես գնում եմ ջուր խմեմ։ Հա, գնա քեր, գնա։ Գնամ, բարի գիշեր։ Հա, ցավը տանեմ, գնա։ Գնաց, չէ։ Լավ, գնաց կյանքս։ Խմեցի։ Okay։ Խմեցի ձեր
Երկաթից աղբրի ջուրը։ Լավ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ես է գնամ լողանամ։ Հա, լողացի։ Բարի գիշեր։ Գնամ լողանամ։ Դավայ, լավ, քեր, դավայ, ցավը տան լողցի։ Լավ, բարի քեր։ Վայ արդեն հավես չունեմ, հա, քերի ես ինչ արես, տրամադրված է հավեսս կորավ լրի։ Լավ, կյանք դե իմ։ Վայ լավ էլ է, ճշտով հավես չունեմ, հավեսս փոխը։ Դե ես ինչ վիճակ ունեմ։ Ես լոմպի ծելիս սխանդարս։ Արես ինչ գոմիկի խալատ։ Ինչ? Ես ինչ գոմիկի խալատ ես հագնում։ Էդ իմ խալատն է, քերի։ Ես քո հետ եմ։ Քեր ջան, ախր ինչ ես ուզում։ Ամոթ ես բաներ մի արեք, դու ձեր բաղնիքում էդի չէ կատարվում։ Ինչ է կատարվում։ Նորմալ սապոն չունեք, մի հատ պուճուր սապոն գտա, գլուխս քերի արում բերի, էդի չէ։ Էդ իմ կրունկի քարն է եղել, քերի։ Ամեն դեպքում էդի լավ սապոն չի։ Ու շատ քիչ է փրփրում։ Մեկ էլ, այդ սոկերը տարեք դրեք չուլան, բաղնիքն դրա տեղը չի։ Ինչ սոկ, քեր։ Հազարդ սոկ ունեք, ես իմ կոկոսի սոկ, սոկ պրոցիվ պերխծի։ Էդի տարեք դրեք չուլան։ Սոկ չի, քեր ջան։ Էդի վաբշե սոկ չի, դրա համը դու փորձել ես։ Այս սոկը քերին ձեզի կուղարկի, այդ դրանով լողացեք։ Լավ։ Լավ, քեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հանգիստ քնեք։ Բարի գիշեր։ Ուժը իմ հավեսն է փախավ անտուրը։ Սկական ես։ Ես ինչ արեց։ Լավ, ես էլ ուժը չէ։ Վայ կյանքս լավ, լավ։ Ուրեմն ես զանգում անեին։ Ես զանգում ա։ Հա, քեր։ Ալո, Սուրենցիկ։ Հա, քերի։ Կորերեմ։ Ինչ ա եղել։ Կորերեմ։ Կորերես։ Կորել եմ մորորվեր եմ։ Որդ ես մորորվեր։ Զուքարան է ուզում։ Տնից դուս եկա որ գնամ զուքարան։ Ոչ զուքարանի տեղը գտա, ոչ է հետ ճամփեն եմ գտնում։ Քեր ջան, ախր մեր զուքարանը դուսը չի, տան մեջ է։ Զուքարանը տան մեջ ով է փորում, այ փնթի։ Ես ոնց հետ գամ քո հետ խոսամ։ Քեր, արի տենամ ինչ ես ասում։ Ոնց գամ մորորվել եմ։ Չէ լավ, ճշտով մորորվեր ես։ Դա ճշտով։ Ինչ ա կողքդ, լասա տենամ ուր ես։ Կողքերս 4 պատ է։ Հա։ Պատերից մեկի վրա կալկուլյատոր։ Հա, լավ, հետի լիֆտն է։ 7 գումարի կգաս տուն։ Ոյ, արա գժվստում այս մարդը ուժը ջան։ Արե տան մեջ ով է զուքարան փորում, այ փնթի։ Դե քեր ջան, հիմա տենց ա մոդա։ Ասի օջախար աղջիկ մաղջիկ ես բերում, արա տան մեջ զուքարն ով է փորում, արա։ Դե հիմա էդ ա մոդեն։ Արա ճանչի մոդեն որն է, արա, չեմ հասկանում, արա։ Լավ, քեր։ Լավ։ Որդ ես փորը, ասա գոնե տրակում եք։ Հես այս դուրն է, մտի տես, սիրուն փորած է։ Ստի է։ Հա, հետ այդ դուրն է։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, ցավը տանեմ։ Գոնե հիմա հաստատ գնաց։ Հա, այս հաստատ երկր չի գա։ Հավատս չի գալու։ Ես էլ ուժը, բայց սենց մարդ, այս չէի սպասում։ Դե արի մոտ։ Այս աթորը խեք դրեց ակի վրա, արա։ Ով այս աթորը դրեց ակի վրա, արա։ Էս ինչ ես անում, քեր։ Արա խանգարում, արա, հարմար չի արա, ոնց ուզում ես արա։ Ես պոկե տուալետը, ես ինչ ես անում, քերի է։ Չհասկացա։ Էլե տոնը չբարձրացնես քերու վրա, արա։ Ես ես ձև ես իմ հետ խոսում, արա։ Դու իրավունք չունես իմ հետ ես խոսես, արա։ Հələ փոքր ժամանակ արա, երբ որ քո մաման մահանում էր, ինձի ասում էր, որ քեզ վերաբերվեմ որպես իմ սեփական տղա։ Որա իմ մերը ողջ առողջ։
Ինչ է եղել մորը։ Արես գիտեմ, սենց խորի մաստա հնչում պրոստը։ Որպես իմ տղա որ վերաբերվել։ Գնա քեր, ճշտով գնա ուժը։ Գնա էլի արդեն։ Գնա քնի, ցավը տանեմ, գնա պարկին դե հանգիստ կոմար։ Միել հանվի քնի պրոստը։ Գնա, միել քնի գնա պրոստը։ Շատ լավ, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Աշխուժ բաներ արեք։ Արա դե լավ։ Որը սես մարդ կլիները զզվսեց իսկականից, արա սես ոնց կլիները գժվստում արդեն։ Արա հարամ արես նատուրի։ Մամա, բարի ջան, կայցակը, վայ մամա ջան, վախում եմ կայցակը, վայ կայցակը, վայ մայրիկ ջան, վախում եմ, վայ մայրիկ ջան, տես բախտու դուրը լի, վայ մայրիկ ջան, վայ, կայցակը։ Քերի, ինչ ես անում, հեր տեղերից ես ես։ Ես վախում եմ կայցակից։ Ինչ ես, ոնց վախում եմ կայցակից, դու երեխա չես։ Ոայ, ես երեխա վախտոնից է վախում եմ, Սուրենջի։ Այ քեր, հելո, դու երեխա չես։ Սուրեն, դու չես կհասկանաս այն ժամանակ, երբ որ երեխա կունենաս։ Թողում ես, որ ունենանք։ Հեր, քեր, էլ գնա։ Կայցակը։ Բավար գյուղում կայցակալնում, ինչ ես անում։ Գյուղում որ կայցակալնում, հելում եմ որ վազելով գա մտեմ ձեր տեղերը, պես լուսանում այլի քայլելով հետ եմ գնում, հեռու ենք։ Որով ես մորդ։ Այ կայցակը, այ մայրիկ ջան, վախում եմ։ Քերի ջան, այդտեղից դուրս արի, թե չավելի շատ կվախենաս։ Ճիշտ ասում։ Գնա էլի քեր նեղված կա, չենք տեղավորվում, գնա քեր։ Տեղավորվում ենք, լավ։ Չէ գնա։ Լավ, ինչ անում, որ այդ գժվստում եմ։ Համար չի գնա դիվանին քնի։ Քեր, լավ, պրոստը քնի, արի քնենք, ձեր չկա ուժը, պրոստը կարաս քնես։ Հաստատ կարամ քնեմ, որտեվ դի քնիմ Արտուր, ուժերը տեղը ավակի, որ միսօրը առավոտ կարնա էլի իրա գործերով լինի, եթե չքնես միսօրը դես ինչ ալնում վիճակդ։ Դարի բուդի քունը գիտես ոնց է, քունը մարդու համար ամենակարևոր բանն է, կատ մածունը դիմի կողմ, քունը եթե չեղավ, ոչ մի բանն չի կարա քեզ օգնի, որովհետև քեզ ամենաշատ ուժ տվող բանը, որ իմ երբ որ քնում է մարդ, իր ոսկորների հետ բաները կատարվում։ Լավ այա։ Ինչ ես անում։ Խիչ ես քնում։ Քնում եմ։ Քնի քերի ջան։ Ինչն է, ինչ խիչ ես քնում։ Ինչն է խանգարում։ Չէ, քնում եմ, բարի գիշեր։ Ոչխարներին հաշվի կքնես, քեր, ոչխարներին հաշվի։ Հաստատ։ 1 Հետո մնացածը կով են։ Քեր մի հատ որ խնդրեմ կեթաս ջուր բերես։ Կգնաս մի հատ ջուր բերես, քեր։ Ասում են չէ ջուրը փոքրինն է, քեզ խնդրում եմ գնա բեր ջուր ինձ։ Գնամ բերեմ, բայց այս ընթացքում հաստատ չես հասցնի։ Չնայած կարող է հասցնես, բան չունեմ ասելու, բայց եթե հասցնես, ուրեմն քու բախտը չի բերե։ Քերի ջան, նա քեզ ռամսերիդ մեջ պայ, հա։ Կայցակը։ Այ կայցակը մայրիկ ջան, կայցակը ես կբացը։ Ես չեմ Ոյ, մայրիկ ջան, կայցակը, վայ։ Ինչ է, ես ովքեր են։ Հայ կայցակը։ Բարի գուները, ոնց եմ կարա։ Ես ովքեր են։ Մենք եղի ժողովուրդ տեսավ, ախում են կայցակից։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մեր հյուրերին, վիտամին ակումբներ, Շանթի եթերում։